Մանեթ Հանդիլյան, պարոն Բագրատյան, բանավեճ մի ծավալեք, տիկինթ Հանդիլյան, երրորդ խոսափող, արձագանք, որը չնախատեսված է, պարոն Բագրատյան. Պարոն Վարչապետ, 2007 թվականին մեծ շուքով Թեղուտի հանքի բացման համար ՎՏԲ բանկը մեզ առանձին մասնավոր կազմակերպությանը տրամադրել է 250 միլիոն դոլարի վարկ եւ ըստ էության դրանից հետո նմանատիպ խոշոր վարկային միջոց չի տրամադրվել որևէ հայկական կազմակերպության ռուսական կապիտալով բանկից եւ առհասարակ եւ այստեղ այն ժամանակվա վարչապետ Սերժ Սարգսյանի բարձր հովանու ներքո տեղի ունեցել այդ ներդրումային ծրագիրը։ Հիմա պարզվում է, որ դեղուտում կան խնդիրներ, հանքը փակվել է եւ ֆինանսական լուրջ պարտավորություններ կան, որ կարող են չկատարվել։ Ինձ հետաքրքրում է, թե արդյոք Հայաստանի Հանրապետությունը որևէ գրավոր, բանավոր կամ այլ կարգի երաշխիքներ ունի այդ պարտավորությունների նկատմամբ եւ ինչպես կանրադառնա հաշվի առնելով այդ բանկում ռուսական պետության կապիտալ, ինչպես կանրադառնա մեր նաև տնտեսական քաղաքական հարաբերությունների վրա այդ խնդիրը, եթե կանրադառնա։ Եվ նաև ինձ հետաքրքրում է, թե արդյոք այդ ներդրումային ծրագիր և գումարները հաշվարկվել են այն ժամանակվա ներդրումների մասին խոսելուց և տնտեսական ծրագրեր ներկայացնելուց, և եթե այո, ապա ինչ հետևանք դա կունենա, ինչպես է դա հաշվարկվել, և կան արդյոք այլ նմանատիպ ծրագրեր ներդրումային, որոնք նման վտանգներ ունեն և որի արդյունքում չգիտենք, թե այդ գումարները այժմ որտեղ գտնենք։ Հարցին կպատասխանի տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Սուրեն Կարայանը։ Շնորհակալություն հարցի համար տիկին Թանդելյան, ես մեմ ձեզ տեղեկացնեմ, որ Թեղուտի ներդրումային ծրագիրը ամբողջովին իրականացում է եւ ընթացքի մեջ է, ներկայումս այնտեղ իրականացում են աշխատանքներ, ուսումնասիրություններ Պոչամբարի հետ կապված, և երկու միջազգային կազմակերպություններ ուսումնասիրություն են անում, թե ինչ աշխատանքներ պետք է լրացուցիչ իրականացվի, որպեսզի այդ պրոյեկտը անվտանգ, բնապահպանական նաև առումներով անվտանգ շարունակի իր գործունեությունը, և այդ եզրակացությունից հետո որոշակի ժամանակով հնարավոր է, որ վերազինման աշխատանքները իրականացնեն, ոչ հետո ծրագիրը կշարունակվի։ Ուզում եմ հստակորեն նշել, որ պետության կողմից որևէ երաշխիք չի տրամադրվել այդ պրոյեկտի ֆինանսավորման մասով և այդ պրոյեկտը իր գործունեությունը կշարունակի իրականացնել համապատասխան վերազինումից հետո։ Արձագանքի համար երրորդ խոսափող Մանեթ Հանդիլյան։ Երկրորդ հարցին չպատասխանեցի, այդ ներդրումների ծրագրում դա արդյոք հաշվարկվել էր, թե ոչ, խնդրում դրան ևս անդրադարձ կատարել, և իրականում կան նաև լուրեր, որ անգամ բանավոր երաշխիքներ են եղել մեր պետական մակարդակով այդ ծրագրերի հաջողությունը երաշխավորելու համար։ Ես դրա համար հստակ ուզում եի հասկանալ, կան գրավոր կամ բանավոր պետական պարտավորություններ այդ ծրագրի հաջողության համար, երաշխավորելու համար, և նաև քանի որ կազմակերպությունը վնասներ է հայտարարում, այդ առումով ինչ խնդիրներ կառաջանա մեզ համար։ Տիկին Թանդիլյան, պետության կողմից երաշխավորությունը տրամադրում է միայն գրավոր ձևով, ես նշեցի, որ ոչ մի երաշխավորություն չի եղել ոչ գրավոր, բայց նշեմ նաև ոչ էլ բանավոր, ինչ վերաբերվում է ֆինանսական պարտավորություն և վիճակին, այդ ծրագիրը, այդ ներդրումային ծրագիրը, որ տեղի ունեցել սկսած 2014 թվականից սկսել է շահագործվել և մինչ այսօր այդ պրոյեկտը շահագործում է և այսօրվա վերջին այդ պրոյեկտը ևս կշարունակի շահագործել, ոչ մի խնդիր բացարձակապես չկա։